Չի ստացվում գանտելները ճիշտ վերցնել այս վարժության համար, ուրեմն այս տեսանյութը հենց քեզ համար է։ Եթե ուզում ես դա անել ճիշտ ձևով, պետք է դա կատարել այս քայլերով։ Տեղադրիր գանտելները նստարանի առաջ, մեջքը ուղիղ պահած կքանստիր, որպեսզի չվնասես ողնաշարդ, և կանգնիր ծանրությունը բռնած։ Ոչ մի դեպքում մի արա դա նստարանին նստած, քանի որ կարող ես ստանալ վնասվածք։ Երբ կանգնեցիր, արա քայլ հետ նստարանի մոտ, իներցիոն շարժումով գանտելները դիր ծնկներիդ վրա։ Հիմա կարող ես նստել այնպես, որ գանտելները մնան ծնկների եզրին։ Ինչքան գանտելները մոտիկ լինեն մարմնին, այդքան ավելի դժվար կլինի նրան բարձրացնել։ Հետո շարժվում ես առաջ, կարող ես նույնիսկ մի քիչ կանգնել, և իներցիայով պառկում ես մեջքի վրա։ Հետո պահիր արմունկդ մարմնիցդ 45 աստիճան առաջ և հրիր գանտելները վերև։ Հիմա ցույց կտամ ավելի ծանր քաշով։ Կանգնիր ուղիղ մեջքով, դիր ծնկներիդ, նստիր, պահիր մեջքը ուղիղ, կանգնիր, իներցիայով մարմինդ տար հետ, պահիր գանտելները կողքիդ, հրիր։ Ավելի հետաքրքիր և ուսուցանող տեսանյութերի համար բաժանորդագրվիր իմ ալիքին։